Գափիեր սովորաբար ինչպես է սկսում ձեր օրը, գիտենք, որ քնքոտ եք, լսել ենք այդ մասին, առնանալու համար մեկ գավաթ սուրճ եք խմում, թե թե եք նախընտրում։ Չէ, ճիշտ ասած, սկզբում աշխատում եմ հաց ուտել, հետո տարբեր է լինում, թե կամ սուրճ, ստանդարտ չէ։ Ձեր մասնագիտությունը պահանջում է այսպես լարված աշխատանք, ուղղակի աշխատանք։ Գիտնականները հատուկ սննդակարգ բանջարեղեններ մրգեր են առաջարկում ուղղակի լավ աշխատանքի համար։ Կա ինչ-որ հատուկ սննդակարգ, որին մրցակիցների ընթացքում եք հետևում։ Շախմատիստների մոտ էլ է իհարկե ընդունված, դա շատ կարևոր է մրցաշարի ժամանակ ճիշտ սնվելը։ Բոլորի մոտ տարբեր է, օրինակ ինձ համար կարևոր է, որ քիչ սնվեմ մրցաշարի ժամանակ, քանի որ երբ որ խաղալի ժամանակ թարմ չեմ լինում, երբ ուտելուց հետո մոտ մի քիչ երկար է այդ պրոցեսը տևում, այդ առումով ես քիչ եմ սնվում, բայց շախմատիստներ կան, որոնք հենց բացած առաջ են հաց ուտում, լավ ուտում են, նոր գնում են խաղի, բոլորի մոտ տարբեր է, անկամ աշխարհի չեմպիոնների մոտ բոլորը տարբեր է եղել, Կարպովը եւ Գասպարովը, իրենք հենց մաչերի ժամանակ երկուսն էլ հենց ամենամեծ տարբերությունը իրենց մոտ է եղել, Կարպովը նույնպես շատ քիչ է ուտելուց եղել, Գասպարովը ընդհակառակը շատ ընդունված է, որ չիրեն շատ ուտում, անկամ խաղերի ժամանակ բոլորը իրենց համար պատրաստված բերում են։ Խաղի ժամանակ, հա, մենք աշխատում ենք Հայաստանի ստանենք, բայց չիրը ընդհանրապես ընդունված է աշխարհում, բոլոր երկրներում է կա։ Չիր եւ ուտում են չարազավեն, պոպոկ, պոպոկն է շատ օգտակար։ Խաղի ժամանակ սնվելու համար պոպոկը շատ օգտակար է։ Գիտեմ, որ բծախնդիր եք ձեր մայրը հարցազրույցներից մեկում նշել էր, որ հաց ուտելիս նախ գիտալն է ուսումնասիրում, հետո ճաշի մեջ նայում։ Կյանքում էլ եք այդքան բծախնդրիս։ Այո, կարելի ասել։ Քանի որ խոսեցինք մայրիկի մասին, գիտենք, որ թե ձեր եւ թե Լևոն Արոնյանի կարիերայում մայրերի դերակատարությունը մեծ է եղել։ Առհասարակ շախմատը նախախնամություն է, ճակատագրի բաժին կա, թե գիտակցված ընտրություն։ Մի փոքր կպատմեք, ինչպես ընտրեցիք շախմատիստի մասնագիտությունը։ Դա ծնողներս ընտրեցին, ես երբ որ սովորեցի խաղալ, պապից սովորեցի, ինքը շախմատ շատ էր սիրում, ես շատ կապված էի պապի հետ։ Եվ այդպես իր կողքը լինելով, նայելով սովորեցի եւ ծնողներս որոշեցին, որ պետք է շախմատի տանեն։ Դե բնականաբար երեխան շատ փոքր է լինում եւ դա ծնողների որոշումն է։ Շախմատը այնպիսի խաղ է, որ սովորաբար երեխաները, երբ որ փոքր ժամանակ մաթեմատիկական կամ լավ ընդունակություններ են ունենում, շուտ սովորում են, բոլոր ծնողներն էլ, ասենք ինձ ծանոթ, աշխատում են տանը շախմատի, որ տեսնեն ինչպես կզարգանա, բացի նրանից, որ կարող է եւ շախմատիշ չդառնա, դա հետագայում իրենց օգնում է։ Շախմատում յուրաքանչյուր քայլ անելուց առաջ հաշվարկներ են պետք, մտածված է պետք անել այդ քայլը, մասնագիտությունը որևէ ազդեցություն թողել է կյանքի վրա, կյանքում էլ ինչ-որ քայլ անելուց առաջ մտածում հաշվարկներ կան։ Դե իհարկե, բայց այստեղ ես մի քիչ ուրիշ ձև եմ նայում, ոչ թե մասնագիտությունն է թողել, այլ բնավորությունն է շախմատի վրա ազդեցություն թողել։ Ես մտածում եմ մարդ ինչպես որ կյանքում է, նույն ձևի իր մասնագիտության մեջ է լինում։ Գիտեմ, որ ձեր կնոջ հետ ծանոթացել եք շախմատի տախտակի առջևի, թե ասես ձևակերպենք, թե ասել եք, որ չեք սիրում, երբ աղջիկները շախմատ են խաղում։ Ինչպես ստացվեց, միանգամից սիրահարվեցիք, նրան հասնելու ինչ կոմբինացիաներ եք արել եւ առհասարակ ինչպես ստացվեց ձեր ծանոթությունը, հետո նաեւ ընկերությունն ու ամուսնությունը։ Ճիշտ ասած, շախմատի տախտակի առաջ չեմ ծանոթացել, ուղղակի ինքնին է շախմատ խաղացել ժամանակին, շախմատի հետ կապ ունի, այդպես ծանոթացել ենք, այդպես ինչ-որ հատուկ քայլեր չի եղել, ինչ-որ ուղղակի սովորական այդպես ստացվեց։ Դուք եք հավանել առաջինը, դուք եք առաջին քայլը արել։ Իհարկե։ Տանը շախմատ խաղում եք, կնոջ։ Չէ։ Չէ։ Ընդհանրապես չեք խաղացել։ Ընդհանրապես խաղացել ենք վաղուց ինտերնետով, երկու անգամ խաղացել ենք այս ընթացքում։ Ո՞վ է հաղթել։ Երևի ես։ Այս տարի նաև կարևոր իրադարձություն եղավ, որդի ունեցաք։
ում անունն եք դրել Սարգիս ու ձեր աշխատանքային գրաֆիկում ինչ փոփոխություններ եղան Սարգիս ծաներից հետո։ Անունը պապիս անունն եք դրել Սարգիս։ Դե կյանքը շատ փոխվում է իհարկե, որ ծնվելուց հետո ամեն ինչ փոխվում է կյանքում, սկսում ես ոնց որ դու չլնես ուրիշ կյանքով ես ապրում։ Արդեն մասնագիտություն ընտրել, ասեմ, պատկերացնում եք իր համար ինչ կդառնա, ոսեք շախմատիստ դառնա։ Ճիշտ ասած ինքը պետք է որոշի, ու ես իհարկե կուզեմ շախմատիստ դառնա, քանի որ եթե ինքը շախմատիստ դառնա, բնականաբար իր կյանքը ավելի հեշտ կլինի, ասենք այդ ոլորտում իմ հնարավորությունները բնականաբար ավելի մեծ են, քան ուրիշ ոլորտներում, եւ իր կյանքը ավելի հեշտ կանցնի այդ դեպքում։ Եթե շախմատային տաղանդ ունենա, իհարկե շատ լավ կլինի։ Գիտենք, որ ձեր հարսանիքի խավորը Սերժ Սարգսյանն է։ Հայկական ավանդույթի համաձայն խավորը առաջին խորհրդատուն է։ Խորհրդի համար զանգահարում եք կամ այցելում եք նախագահին։ Դե նախագահ շատ զբաղված է, ես այդպես չեմ կարող խորը, բայց իհարկե հարցը լինում է, որ ես կապվում եմ նախագահի հետ, հանդիպումներ են լինում, բնականաբար շատ չեն լինում, բայց եւ շախմատային գործերով, եւ քանի որ նախագահն այ մեր ֆեդերացիայի նախագահն է, շատ հարցեր իր միջոցով է լուծվում։ Ավելի շատ մասնագիտական առումով եք հանդիպում եւ զրուցում։ Իհարկե, շատ մասնագիտական, շախմատային կարիերայի կարելի ասել։ Շախմատի տախտակի առաջ ուժերը փորձել եք, խաղացել եք իր հետ, ինչպես է խաղում։ Գիտեմ, որ լավ է խաղում, սիրողական մակարդակի համար լավ է խաղում։ Իրեք շախմատը այնպիսի խաղ է, եթե երբեք, եւ ընդհանրապես միայն շախմատը չի, բոլոր սպորտաձևերն էլ այդպես են, եթե երբեք պրոֆեսիոնալ չես զբաղվել, արդեն շատ դժվար է ուժեղ խաղալը։ Դե համար պետք է նայել, թե սիրողական մակարդակի վրա մարդը ինչպես է խաղում։ Բայց տեսնում եք քաղաքականության մեջ շախմատային քայլերի կիրառում իր կողմից, կողքից հետևելու։ Դե այդպես դժվար է ասել, եթե մարդը նախագահ է, բնականաբար ուրեմն ճիշտ քայլեր է կիրառում, ասենք ինքը պաստորին իր ոլորտում առաջինն է, նշանակում է, որ ճիշտ քաղաքական որոշումներ է ընդունում, եւ դա հեշտ բան չի նախագահ լինելը։ Գիտենք, որ ֆուտբոլել եք լավ խաղում, ուրեմն տանք ամենատարածված հարցը. Ռեալ թե Բարսա, Մեսի թե Ռոնալդու, գուցե միայն Հենո։ Ռոնալդու չասեք, խմբագրին հնարավոր է պատասխանել։ Ես Մեսին եմ շատ սիրում, ու Ռոնալդուին ընդհանրապես չեմ սիրում, եւ Մորինյոին չեմ սիրում։ Ֆերկո։ Մարդիկ ինձ համար անընդունելի են։ Ես Մեսին վաղուց, շատ վաղուց եմ սիրում։ Բոլոր խաղերին հետևում եք։ Բոլոր աշխատում եմ, այո, եթե մրցաշարի չեմ լինում, հետևում եմ, մրցաշարի չեմ հետևում, քանի որ հաճախ լինում է, որ ցույց չեն տալիս խաղերը։ Այսինքն շախմատից հետո ֆուտբոլ, մյուս հետաքրքրությունը սպորտային ոլորտում։ Այո, ֆուտբոլ շատ եմ սիրում։ Հետաքրքիր է, կենցաղային մակարդակում հայ շախմատիստները մի տեսակ մրցակցություն չեն ցուցաբերում, ասենք ավելի լավ մեքենա վարել կամ ավելի լավ բնակարան գնդել, մի տեսակ արդյոք այլ աշխարհից լինեք, ձեր պահանջները մեր նյութական աշխարհից են, թե ոչ։ Չէ, չէ, դա երբ չի երևում, բայց շախմատիստները շատ մրցակցում են միմյանց միջև։ Չէ, միմյանց չէ, բայց աշխատում են լավ ապրել։ Չէ, միմյանց կարող է ինչ-որ մարդիկ, բայց ես ամենայն դեպս ինձ մոտ այդպիսի բան չեմ նկատում, որ ինչ-որ մարդուց փորձեմ ավելի, բայց բոլորն էլ աշխատում են լավ ապրեն, լավ տանը ապրեն, ծանավություն ունեն, լավ մեքենա վարեն, դա արդեն տարբեր մարդկանց մտածելակերպից է կարող, որ մարդը իր ամբողջ գումարը մեքենայի վրա տա, իսկ մարդկա, որը մտածում է, որ եթե ինչ-որ քո գումարի շատ փոքր մասը պետք է տաս, դա տարբեր մտածելակերպ է, բայց այն, որ շախմատիստները չեն տարբերվում մյուս մարդկանցից, դա միանշանակ։ Դուք ինչի վրա եք շատ գումար ծախսում։ Ես ավելի շատ գումար ծախսել եմ տան վրա, որ հարմար ապրելու, եւ ինձ թվում է դա շատ ավելի կարևոր է եւ մնայուն է, քան մյուս բաները։ Շախմատային զարդանախշերը կան տանը, սենյակներից մեկը ասենք, օրինակ, կամ պահարանը։ Դե գրականություն իհարկե կա, շախմատ կա, ես պարապնում, բայց այդպես շախմատային, այսպես ասեմ, թեմա չկա տանը, ոչ մի շախմատային բան, ինչ-որ վանդակներ, սև սպիտակ, այդպիսի բաներ չկա։ Տարածված տեսակետ կա, թե շախմատիստները շատ հանգիստ մարդիկ են, բայց մյուս կողմից էլ ավելի կարծեք թե էմոցիոնալ են,
Արդյոք ձեզ ինչպես է հաջողվում զսպել էմոցիաները խաղատախտակի առաջ, փոքր տարիքից ամեն դեպքում ստիպված են լինում էմոցիաներով, մրցակցել ու էմոցիոնալ առումով ավելի ուժեղ էմոցիաներին լինում։ Իհարկե, դա դժվար է շատ եւ շախմատիստները հանգիստ ասվել է, դա այդքան էլ այդպես չէ, քանի որ շատ նյարդային խաղ է շախմատը եւ այդ մանավանդ հիմա, երբ որ երեխաները շատ փոքր տարիքից են տանում, մեր ժամանակ դեռ օրինակ ինձ համար, երբ որ ծնողներս տարան 6 տարեկան է, ես այն ժամանակ դեռ սովետական միության տարիներն ասեցին, որ չի կարելի եւ 7-ից ես 7 տարեկանից եմ շախմատի գնացել, իսկ այժմ 4-5 տարեկանից շախմատ են տանում, դա իհարկե երեխայի վրա ազդում է, ինչ որ առումով այդ տարիքում այդ ծանրաբեռնվածությունը, այդ առումով իհարկե ծանր է շախմատը եւ միայն շախմատը չէ, կարելի ասել ուրիշ ցանկացած գործը, բայց շախմատը, քանի որ մտավոր է, այդ առումով իհարկե կա շախմատում այդ խնդիրը, որ նյարդային են մեծանում և խաղը ինքն էլ շատ նյարդային է։ Ինչպես եք զսպում, լարված պահ է, այսպես աշխարհի առաջնություն, կենտրոնանում եք կամ ինչ-որ բան ուրիշ բանի մասին եք մտածում։ Չէ, դա դժվար է շատ, իրականում շատ լարված եւ ամեն անգամ տարբեր է։ Ինձ համար ավելի կարևոր է, որ արդեն փորձալու եմ, պաստոնը շատ մրցաշարեր եմ խաղացել, շատ կարևոր պաստոններ եմ խաղացել, այդ պահերին դա ինձ օգնում, որ անգամ մտածում եմ ավելի կարևոր բաց է եղել, իսկ պետք է հիմա ես լարվեմ այդպես։ Օրինակ այդ օլիմպիական օլիմպիադաներում բոլոր վերջի բացաները շատ լարված են եղել եւ փորձը շատ է օգնում, որ փորձը դեպի բնականաբար կյանքում շատ կարևոր դեր է խաղում։ Շախմատիստների շրջանում նաեւ ուժեղ նախանց կամի անգամ ինքներդ եք այդ մասին ասել, եղել են դեպքեր, երբ խաղատախտակի առաջ անգամ նույն թիմում խաղացողների խաղընկերների կողմից եք սկացել ցանկություն, որ բարձրեք։ Այդպես հնարավոր է եղել, բայց դա մի քիչ շատ տարօրինակ բան է, երբ որ ինքնում խաղալուց թիմի խաղացողը նախանձի, դա ամեն դեպքում շատ ծայրահեղ բան է, բայց նախանձը դա սպորտում չի կարող չլինել, քանի որ առհասարակ մարդու մեջ կա նախանձ, նախանձ լինելը դա մարդը, չգիտեմ, ես նման բոլորի մեջ կա, ուղղակի ինչ-որ մարդ փորձում է զսպի իր մեջ ինչ-որ չափով, դա նորմալ երևույթ է, ասենք, մարդ կարող է նախանձ չլինի դա, բայց փոստացում է ինչ-որ նախանձի նման բան, երբ որ փորձում է անցնի մեկից։ Գիտենք, որ ընթերցել սիրում եք, որն է ամենասիրած գիրքը կամ ամենասիրված հերոսը։ Ընթերցել առաջ ավելի շատ է ընթերցում, ճիշտ ասած, երեխայի միշտ ծնվել է եւ ծնվելուց հետո իհարկե քիչ է ստացվում, այդպես չեմ կարող ասել, որն է ամենասիրած, կան, շատ կան, հիմնականում կյանքի պայքարի այդպիսի հերոսները։ Շախմատը ասում են արվեստ է, գիտությունը սպորտ, արվեստ է, քանի որ խաղալի ստեղծագործում ես, գիտությունը, քանի որ հաշվարկում ես, ինչով է սպորտ ու ձեզ համար առաջնահերթ ես երեքից որն է։ Դե սպորտ շատ բաներով է, նախ որ արդյունք է փաստորեն, գիտության մեջ մրցակցություն չկա, շախմատը պայքար է փաստորեն մարդու հետ, դա էլ է սպորտ, երբ որ երկու հոգի իրար հետ պայքարում են, դա արդեն սպորտ է դառնում։ Մեր օրենում սպորտ է, քանի որ ֆիզիկականն է շատ կարևոր, մրցաշարերը պարտաները իրար հետևից են ընթանում եւ շատ երկար են, լարված են, ընդմիջումներ չկան։ Ենթադրենք, եթե սովետական տարիներին 40 քայլից հետո խաղերը հետաձգվում էին եւ հատուկ օր կար, որ այդ հետաձգված պարտաները խաղացվեին, հիմա այդպեսի բան չկա, բացառում պարտան սկսում ես ու հենց նույն օրը պետք է վերջացնես, դրանք սա արդեն սպորտային գործոններ են մտցնում շախմատի մեջ։ Ձեզ համար էս երեքից որն է շախմատը։ Դե գիտեք, քանի որ ես պրոֆեսիոնալ շախմատիստ եմ եւ շախմատով եմ փաստորեն ընտանիք պահում, այսպես ասեմ, գումար վաստակում, դա արդեն սպորտային մասն է առաջնահերթ։ Եթե ես ենթադրենք գեղեցիկ բաց խաղամ, բայց անդադ վատ արդյունքներ ցուցաբերեմ, ասենք ինչ-որ պաստիվացք կլինեմ, էլ չխաղալ շախմատ բնականաբար, այդ առումով սպորտայինը շատ կարևոր է, բայց որպես շախմատիստ իհարկե արվեստը շատ կարևոր, քանի որ շատ մեծ հաճույք է ստանում, երբ որ գեղեցիկ բաց ես կարողանում խաղալ։ Իս թատրոն սիրում եք։
թատրոնը այդքան էլ չեմ սիրում, բայց հաճախում եմ։ Չեմ ասում, թե շատ եմ հաճախել, բայց Երևանում կան օրինակ, ես ինչ-որ ժամանակ չէի հաճախում, բայց վերջի 2-3 տարիների ընթացքում պարբերաբար հաճախում եմ ու շատ հետաքրքիր է։ Ինչու եմ այդ հարցը տալիս, քանի որ հայ արվեստաբաններից մեկը շախմատը համեմատել է դրամայի հետ։ Ըստ նրա, եթե շախմատը դրամա է, որտեղ իրար դիմաց կանգնած են սևերի եւ սպիտակների հիերարխիաները եւ նրանցից մեկը պիտի կործանվի, այսինքն պիտի պարտվի։ Ճիշտ այդպես է նաեւ դրամայի դեպքում, իսկ նարդին օրինակ նույն գիտնականը համարում է մելոդրամա։ Այսինքն ամեն ինչ կախված է զառից, պատահականությունից։ Համաձայն եք այս համեմատության հետ։ Շախմատը հենց այդպես է ստեղծվել է, որպես կյանքի մոդել փաստով։ Ասենք շախմատի խաղակարերը անունները անգամ դա եղել է ինչ որ խաղի մոդել, երբ որ արքային պետք է պաշտպանեն փաստորեն, ու երբ որ մենք անուններ անգամ քարերի փոխված է շատ երկներում, օրինակ մեզ մոտ Թաքուի է, բայց երկներ կան որ Թաքուին Թաքուի չի, այլ արքայի կողքը իր փաստորեն պաշտպանից մեկն է, ուրիշ անուն, նույն փիղը մեզ մոտ Փիղը, իսկ անգլիալեզուն երկներում ուրիշ անուն ունի, եկեղեցական անուն ունի, ու իրենց ավելի ճիշտ է, ավելի մոտիկ է այդ կյանքին։ Ընդհանրապես շախմատը հենց այդպես է ստեղծվել, մոդելը իր կյանքի շատ մոտիկ է պայքարը։ Բնույթով թիմային խաղացող եք, թե անհատական, ու երբևէ երազել եք իբրև անհատ աշխարհի չեմպիոն դառնալու մասին, կամ գոնե մտածել Թաքուն։ Ես դե արդյունքները ցույց են տալիս, որ ավելի շատ թիմային խաղացող եմ։ Դա միգուցե նրանցով որ թիմային ավելի հեշտ է արդյունքների հասնել, քան անհատական, իսկ աշխարհի չեմպիոն իհարկե բոլորն են մտածում են, բայց պետք է մի քիչ իրենին ռեալ նայել։ Ես մտածում եմ, իհարկե շատ լավ կլինի, բայց մտածում եմ, որ այդպես ռեալ շանսը չունեմ աշխարհի չեմպիոն դառնալու, ընդհանրապես Հայաստանում միայն մի մարդ ունի այդ շանսերը, դա Լևոն Արոնյան, ու մենք Պետրոսյանից հետո միգուցե նաև Վահանյանն է ինչ-որ մի բան ունեցել, նրանց իր ժամանակ շատ ուժեղ են եղել այդ երկու հոգի Կատվոն ու Կասպարովը, այդ առումը մտածում եմ ինքն էլ ռեալ շանս չի ունեցել հենց չեմպիոն դառնալու, երկրորդ շախմատից դե նա եղել, բայց չեմպիոն, իսկ այժմ Արոնյանն է, որ շանս ունի, չնայած նորից աշխարհի չեմպիոնը շատ ուժեղ է, բայց Լևոնը իր հետ կարում է պայքարի, համենայն դեպս հավասար պայքար է լինում։ Գաբրիել, սնահավատեք, կա ինչ-որ հագուստ կամ իր, որ մրցախաղերի ժամանակ վերցնում է, կամ նշաններ, որ նախազգուշացնում է։ Չէ, ինձ մոտ այդպիսի բաներ չկա, ընդհանրապես չեմ հավատում։ Կան մարդիկ, իհարկե, որ հավատում են շախմատիստների մեջ շատ կան, բայց դա ինձ թվում է շատ է խանգարում իրենց ընդհանրապես, դա ինձ թվում է շատ վատ բան է։ Մրցախաղերից գիտենք, որ նվերներ եք սիրում բերել, հեշտ եք ընտրությունը կատարում հարազատներին, իրենց ճաշակով թե դուք եք ընտրում։ Չէ, դժվար է, իհարկե նվեր բերելը շատ դժվար է, բայց վերջին ժամանակներս հիմնականում շոկոլադ եմ բերում, քանի որ քույրը շատ է սիրում շոկոլադ, ու ինքը ասում է որպես մասնակետ, որ ասենք նույն շոկոլադը Հայաստանում կամ արտասահմանում տարբեր են լինում, այդ առումը հիմնականում իր համար շոկոլադ են բերում, իսկ այնպես նվեր շատ դժվար է ընտրել։ Սև խաղաքարեր եք նախընտրում, թե սպիտակ, չասեմ նախընտրում, բայց էլի սնահավատության ինչ-որ մաս կա, որն է ավելի մեծ հաջողություն բերում, կամ կա շախմատային մի ֆիգուր, որը դժվարությամբ եք զոհաբերում, անգամ եթե զոհաբերությունը առավելություն է տալիս։ Խաղաքարերից սպիտակն եմ բնականաբար նախընտրում, քանի որ սպիտակ խաղաքարեր ունենալը դա արդեն առավելություն է շախմատում, ու դա նորից սնահավատության հետ կապ չունի, ուղղակի սպիտակով խաղալը դա առավելություն է, իսկ զոհաբերելը իմ ոճը շախմատում այնպես է, որ ես շատ հազվադեպ եմ ընդհանրապես զոհաբերում, եւ այդպես տարբերություն դնեմ ինչ-որ մի բան զոհաբերելու, ու դժվար է ասել, ամենաշատը եւ զինվոր եմ զոհաբերում, քանի որ զինվորը իր արժեքով ամենացածր է, մյուս քարը ձին, երեք զինվոր է իր արժեքով։ Միայն շախմատում է, որ զինվորը մինչև վերջ գնալով կարող է դառնալ ինչ-որ ուզի, թե կյանքում էլ է այդպես, և ինչու զինվորը ինչ-որ ուզի կարող է դառնալ միայն ոչ թագավոր։ Հա, դա հետաքրքիր է, չէի մտածել դրա շուրջ։
որ զինվորը թագավոր չի կարող դառնալ։ Չգիտեմ։ Քանի որ շախմատը կյանքի երևի դա արված է եղել, քանի որ շախմատը շատ վաղուց են հորինել, խաղը ստեղծել, այն ժամանակներում թագավորները պաստորին արքա դինաստիաներով են եղել եւ ամեն մարդ չէր կարող արքա դառնալ։ Իսկ երևի դրա համար է։ Դե հիմա արքը թագավոր թե նախագահ, դա է խնդիրը։ Նախագահը բոլորն է կարող, բայց եթե դինաստիայով է չեն կարա, իսկ խաղը փաստորեն շատ հին խաղ է։ Այդ առումով է դա արված, ինձ թվում է, որ զինվորը չի կարող դառնալ։ Դա փաստորեն կդառնար վիրավորական թագավորի համար։ Գաբրիել, գիտեմ, որ բոլորը գիտեն, այսինքն Լևոն Արոնյանի ընտերիմ ընկերներ եք։ Այդ գիտեմ, որ ձեր ընկերների մեջ մեծ մաս են կազմում շախմատիստներ, գուցե ոչ պրոֆեսիոնալ, բայց մեծ մաս են կազմում։ Ոգնեցուցիչ չի լինի նմանթած շախմատիստների շրջապատում գտնվելը։ Չէ, ճիշտ ասած, ընդհակառակը հետաքրքիր է շատ շախմատիստների շրջապատում, թե ինքը հետաքրքիր մարդիկ են շախմատիստները հիմնականում։ Շատ մեծ հետաքրքրությունների շրջանում են մեծ։ Ինչը շփվել է այդ այքիր է։ Չեմ կարծում, որ ընդ իրը դա։ Ասել եք, որ շուտ եք նեղանում եւ հեշտ չեք ներում։ Ընկերության մեջ ի՞նչ է չեք ների։ Դավաճանությունը։ Դավաճանությունը ըստում է չի կարելի ներել։ Դա շատ վտանգավոր բան է։ Անկամ եթե հին ընկեր է։ Անկամ եթե հին ընկեր, ավելի վատ։ Այդ իշքան լավ է, ընկերը այդքան ավելի վատ է իր դավաճանությունը։ Իսկ եթե գիտակցում է իր քայլը, ներողություն է խնդրում հանուն հին ընկերության։ Դե եթե դուրս դավաճանություն է եղել, ինձ թվում է դա չի կարելի ներել։ Մի անգամ ասել եք Երևանում սիրում եմ իմ մտերիմներին, քաղաքը չէի ասի։ Ինձ ոչ մի քաղաք էլ շատ չի գրավում, չեմ պատկերացնում քաղաքն ինչով կարող է գրավել։ Ձեր խոսքերն եմ ասում։ Այդու հանդերս կա մի անկյուն թե Երևանում, թե ընդհանրապես Հայաստանում, որտեղ սիրում եք մնալ։ Ես տանն եմ ամենաշատը սիրում լինել։ Այդպես չէ, Երևանը թե ոնց է հարազատ տեղ ասենք, հարազատը ոնց է լինում։ Միշտ էլ ուզում ես ինչ որ տեղը լինես, բայց այդպես որ հատուկ ինչ որ տեղ։ Օրինակ այս սրճան շատ են լինում ես։ Երբ որ քաղաք եմ գալիս, այսպես ասեմ, ես ոնց որ քանակերում ենք մենք ապրում, ինձ համար արդեն Երևան գալը, ես ոնց որ ասեմ, միշտ ասեմ քաղաք գնալ, քանի որ մի քիչ հեռու է, կան մի քանի ասենք հիմնականում սրճարաններ, որտեղ ես ինձ հանգիստ եմ զգում։ Արմատներով Արցախից եք։ Արցախում հաճախ եք լինում։ Այդքան էլ չէ, բայց ոնց որ շատ կապված եմ Արցախի հետ։ Դա դժվար է բաղդերով ասել, շատ ոնց որ Արցախը միշտ իմ սրտում է, ոնց իսկական Արցախցի եմ, ասենք ասեմ, ինձ համար 100%։ Ինչ Երևանում։ Չէ, Երևանում եմ մեծացել, բայց եւ հայրս եւ մայրս Արցախից են։ Լավ հայը ո՞րն է։ Ինչ պետք է անես, որ լավ հայ լինես։ Ես չեմ ուզում ինչ որ մարդկանց մեղադրել, իհարկե, քանի որ շատ դժվար է ասել, ասենք ես հիմա կարողանում եմ իմ ընտանիքը պահեմ, կարող է իսկ մարդիկ կարողա չեն կարողանում եւ իրենց մոտ մի քիչ ուրիշ ձեռ նայում, բայց օրինակ ես մտածում եմ, որ սխալ է Հայաստանից գնալը, քանի որ դա մեր ազգի համար մեծ կորուստ է, ասենք ամեն մարդ գնում է, թվում է թե մի մարդ է գնում, չի երևում, բայց վերջում մեծ թիվ է դառնում, բայց նորից եմ ասում, դա կարող է նայվի, որ մարդիկ կարող են ասել, մենք չենք կարողանում մեր ընտանիքը պահել, դրա համար գնում ենք մեր երեխեքի համար են գնում։ Այդ առումով իհարկե խնդիրներ շատ կան Հայաստանում։ Եթե չեմ սխալվում, հնարավորություն եք ունեցել մեկնել բնակության Եվրոպա ու Ամերիկա, սակայն չեք օգտվել այդ հնարավորությունից։ Ինչն է ձեզ այստեղ պահում, կամ կան շախմատիստներ, ովքեր վաղ տարիքում արդեն խոստումնալից ապագա են, կարող են պատկերացնել, սակայն իրենց ապագան այսօր Հայաստանից դուրս է։ Հնարավորություն դե ես իհարկե շատ եմ ունեցել, բայց երբեք չեմ մտածել, քանի որ երկինը ես այստեղ պետք է ապրեմ, հարազատն է, բոլորը այստեղ են։ Իսկ շախմատիստներ շատ կան, իհարկե, որ գնացել են, անգամ Արոնյանը ժամանակին գնացել է Հայաստանից դուրս Գերմանիա, հիմա արդեն այստեղ է նորից մնակվում,
արդեն բավական 2 տարի է, 3 տարի է Հայաստանում է հիմնականում լինում։ Դա ընդունված բան է, երբ որ եթե մեծ քանակության մարդ է գնում, բնականաբար իրենց մեջ նաև լինում են շախմատիստներ։ Որքան ժամանակ եք հասցնում հատկացնել հեռուստատեսությանը կամ համացանցին ու լուրերին ընդհանրապես հետևում եք։ Լուրերի ես շատ եմ հետևում, դա իմ մոտ ինչ-որ կարող է նորից պապից է եկել, քանի որ իր հետ կապնված է, ինքը նայում է շատ, ես էլ իր հետ նայում էի, ես իմ մոտ ինչ-որ հիվանդություն է դարձել, կարելի ասել լուրեր նայելը։ Այդպեսի որ չկա, որ լուրեր չնայեմ ես այս։ Իսկ որ մասն է հետաքրքրում, քաղաքականությունը ընդհանուր առմամբ հետաքրքրում է։ Հա, հենց դա է խնդիրը, որ քաղաքականություն չնայած լավ բան չի քաղաքականությունը, շատ վատ բան է, ես իսկապես վատ է ու անթատ ոնց որ քաղաքականության մեջ կարելի ասել մաքրություն չկա, քանի որ անթատ ինչ-որ խաղեր է, անթատ ճիշտ բան չկա քաղաքականության մեջ։ Շատ երկներ կան, որ իրենք առաջնորդվում են միայն իրենց շահերով եւ ինչ-որ երկակի, ինչ-որ շատ խառ բան է քաղաքականությունը, հեշտ լավ բան չի։ Շախմատային լեզվով ասած, ինչ վիճակում է Հայաստանը։ Ցայտնոտի մեջ է թե պատային։ Գուցե արդեն շախ է հայտարարվել, մատենք եղել եւ չգիտեք այդ մասին։ Չէ, Հայաստանը մատ դեռ չէ, բայց իհարկե Հայաստանը դարերով վատ վիճակում է եղել։ Քանի որ մեր հարևանները լավ չեն տրամադրված մեր հանդեպ, այդ առումով մենք առանձնապես բարեկամել չունենք, ասենք քրիստոնյա երկիր, մենք հարևան, բայց չգիտես ինչու նորից այնպես շատ բարեկամ չենք եղել իրար հետ։ Դա է հիմնական խնդիրը, թե շատ դժվար է Հայաստանի զարգացումը, քանի որ շրջապատված է ճշտամիներով, ասենք մարդը, եթե շրջապատված է ճշտամիներով, դժվար է իրեն։ Բայց պետք է հավատանք, ինչ-որ մենք հիմնականում պետք է ինձ թվում է փորձենք ինչ-որ ինտելեկտուալ, քանի որ ուժով չենք կարող հաղթել։ Ինտելեկտով հաղթում ենք, իհարկե տեսնում ենք նաև ձեր հաջողություններից։ Չէ, դե շախմատը դա խաղ է, ես նկատում եմ ավելի լուրջ հարցերին։ Պետք է զարգացնել ինչ-որ մի բան պետք է անել, որ կարողանանք առաջ գնալ։ Մի առիթով ասել եք, ես չեմ մտածում այնպիսի բաների մասին, որոնք պատասխան չունեն ու որոնք փոխել չեմ կարող անիմաստել։ Ինչ կա, որ կցանկանայիք փոխել մեր երկրում, աշխարհում, բայց չեք կարող։ Չեմ հիշում երբ եմ ասել այդպես, բայց երևի ինչ կա փոխելու։ Շատ բաներ կուզենամ փոխել, բոլորը կուզենամ փոխել, բայց աշխարհը հիմա շատ կապիտալիստական ու շատ բաներ ճիշտ ձևերով չեն լուծվում ցավոք սրտի։ Մեր երկրում կա բաներ, կուզենք։ Իհարկե շատ նա գուցեի փոխել։ Մեր երկիրը բոլորն էլ տեսնում են, բոլորն են գիտեն, որ այդքան էլ լավ վիճակում չի եւ շատ բաներ կա, բայց դժվար է փոխել, հենց դա է խնդիրը։ Եթե հեշտ լիներ, վաղուց փոխված կլիներ, բայց դժվար է։ Շախմատը դպրոցում ներառել են ուսումնական առարկաների մեջ։ Ծանոթացել եք վստահեմ դասագրքերին, գոհեք այդ դասագրքերից ու հանդիպումներ ունենք մեկ դպրոցականների։ Դասագրքերը չեմ ծանոթացել, ճիշտ ասած, բայց գիտեմ, որ շատ են դժգոհում, ասում են, որ բարդ է։ Դա ընդհանրապես բարդ հարց է շատ դպրոցում շախմատի դասավանդումը։ Դժվար է ասել, կարելի էր ինձ թվում է կարելի էր այնպես անել, որ պարտադիր առարկա չլիներ, ուղղակի լինեին ու ցանկացող երեխաները սովորեին շախմատ խաղալ։ Ամեն դեպքում դա վատնան չի, նախ կարող է, ասենք, երեխաների համար այնքան էլ լավ չի եւ բոլորի համար հետաքրքիր չլինի, բայց դա այն առումով է լավ, որ մենք աշխարհում առաջինն ենք արել եւ դա դարձել է Հայաստանի մասին խոսալու ոնց որ առիթ ու շատ հայտնի հեռուստատեսությամբ ալիքներ, թերթեր, ինտերնետով կայքեր գրում են դրա մասին, որ առաջինը Հայաստանն է արել։ Պաստորեն դա ինչ-որ մի բան է, որ հայերը առաջինն են արել եւ վատ բան չի, ասենք, ամեն դեպքում մարդկանց աշկին լավ բան է երևում։ Պաստորեն այդ առումով ինձ թվում է շատ լավ է դա։ Գաբրիել Աշխարի գավաթի խաղարկությունը կանցկացվի Աշնանը Բաքվում, պատրաստվում եք մասնակցել։ Ճիշտ ասած, դա շատ բարդ հարց է եւ
ես ճիշտ չեմ համարում մասնակցությունը, ես համարում եմ որ սխալ է, բայց մյուս կողմից էլ տեսնում եմ, որ չմասնակցությունն էլ բան չի տալու առանձնապես։ Ընդհանրապես այս խնդիրը ինձ թվում է պետք է նայել ոչ թե նույն եվրոպական խաղերը, որ մեր մարզիկները մտածում են, ասել են, որ պետք է մասնակցեն, նույնն էլ դա, մենք պետք է մտածենք ոչ թե մասնակցենք, այլ չմասնակցենք, այլ պետք է մտածել այնպես անել, որ Բաքվում մրցաշարը չանցկացվի եւ վաստորեն մեր հայ մարզիկների վրա դա չազդի, ասենք կարող է սպորտմենը շատ երկար պարապել է, իր դա կարելի ասել ինչ-որ ճակատագրական պահ է գալիս եւ մրցաշարը Բաքվում է ու իր այդ ամբողջ աշխատանքը կորում է։ Դրա համար մենք պետք է մտածենք, բայց դա էլ արդեն գալիս է, որ միջազգային կառույցները շատ կորոպացված են, արդեն շատ հարցեր։ Համար բոլորին է պարզել, որ կոնֆլիկտ այն, նույն Հայաստանում էլ, ինչու միայն Բաքու, նույն Երևանում էլ պետք է մրցաշարը չկազմակերպեն, քանի որ այս դեպքում ադրբեջանցիները չեն կարող մասնակցել։ Օրինակ ես չեմ հասկանում, ենթադրենք եվրոպական այդ կառույցը, այդքան երկիր կա, եվրոպական օլիմպիական խաղերը կարային ցանկացած երկրի մանեին հենց ինչ անպայմաններ Բաքվում, դա իհարկե արվում է ինչ-որ փողերի, փողեր տալով, փողեր բա, դա խնդիր է իհարկե։ Մի անգամ էլ ասել եք, որ երազգոտ չեք, սակայն սիրում եք պլանավորել գուցե մասնագիտական բերումով, մասնագիտության բերումով։ Նախապես մեկ տարի առաջ իմանում եք արդեն ինչ պլաններ ունեք, 2015-ին ինչ պլաններ ունեք արդեն նախանշած։ Դե ամենակարևոր մրցաշարը ծաղկաձորում է լինելու աշխարհի առաջնությունը եւ հետո Բաքուն սեպտեմբերին, որ դեռ պարզ չի գնանք թե չէ, դեռ հարցական ուտակ է, եւ ոնց որ հոկտեմբերի վերջին լինելու է Եվրոպայի առաջնությունը արդեն Իսլանդիայում, Ռեյկյավիկում։ Շնորհակալություն անկեղծ եւ իմաստալի զրույցի համար, նորանոր հաջողություններ ենք ձեզ մաղթում։ Շնորհակալություն ձեզ, շնորհակալություն։